Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի մեջ հայտնաբերված վաղ բրոնզե թարին փլուրը զբոսաշրջության վայր կդառնա։ Արցախի մեջ մեկնարկել է տեղահանված բնակչության համար նախատեսված նոր բնակավայրի կառուցումը։ Հայաստանի Հանրապետության մեջ տեղի ունեցած երկրաշարժին հաջորդերը ավելի քան 110 ետ ցնցում։ Երևանի մեջ սկացվել են միայն 2-3-ը։ Էրդողան Ամերիկա Միացյալ Նահանգներուն մեղադրել է քյուրդ զինյալներուն աջակցելու համար։ Ռուսաստանը Սուրիայի մեջ իսլամական պետության քնած բջիջներ աշխուժություն արձանագրել է։ Շուշիի քորքերության քարանենի ցուցանմուշները կներկայացվին Երևանի մեջ։ Հայաստանի ազգային ակադեմիական և ֆիլհարմոնիկ նվագախումբի համադեղ համերգի հասույթը գուղվի 1000+ հիմնադրամին։ Դեղեցության համացան 3 տարի առաջ Արևմտյան Հայաստանի Սևձովի Արևելյան շրջանին մեջ գտնվող Բայփուրտ քաղաքին մեջ իրականացված զբեղումներու արդյունքին հայտնաբերված վաղ բրոնզի թարին պատկանող սենյակներու միջանցքներ բարունագող փլուրը գտառնա զբոսաշրջային վայր։ Թումբը գտնվի Չիղդեմ Թեփեքյոյին մեջ քաղաքի գետրոնեն 14 կիլոմետր հեռավորության վրա։ 2017-ին հայտնաբերված եւ որպես առաջին աստիճանի հնագիտական վայր քրանցված տարածքին մեջ մինչեւ այսօր հայտնաբերվել են բազմաթիվ պատմական նմուշներ։ Փլուրի մուտքի մոտ կսկսվի 30 մետր թունել, որը լույս կսփռե պատմության վրա։ Թումբ կարելի է մուտք գործել այդ թունելի միջոցով, բարանով իջնելու միջոցով։ Ուրֆայի բորդասար հիշեցնող փլուրին մեջ 2018 թվականի բեղումներու ընթացքին հայտնաբերվել են սենյակներու միջանցքներ։ Բեղումներու ընթացքին հայտնաբերվել են գամարագապ ճարտարապետական մնացորդներ եւ ժայռափոր թունել։ Փլուրին մեջ հայտնաբերվել են նաեւ օբսիդիանեն պատրաստված նիզակի ծայրեր, խեցեգործական արարքաներ եւ քոչվորական մշակույթի օջախներ։ Նպատակատրված է պատմական տարածքը այս տարի դարձնել զբոսաշրջային վայր։ Արցախի ասկերանի շրջանի Աստղաշեն եւ Բադարակ հյուղերու միջև գտնվող տարածքին մեջ մեկնարկել են նոր բնակավայրի կառուցման աշխատանքները։ Այս մասին Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ տեղեկացուց Արցախի քաղաքաշինության նախարարության մամուլի քարտուղար Մարտա Դանիելյանը։ Ասկերանի 4 տարբեր հյուղեր են տեղահանված մեր քաղաքացիներու համար նախատեսված նոր բնակավայրը կունենա ավելի քան 644000 քառակուսի մետր ընդհանուր մակերես։ Նախատեսվող 116 առանձնատուներեն առաջինները պատրաստ կլան հարաճիգա քանի մամսվա ընթացքին։ Բնակավայրի շինարարությունը ամբողջությամբ կավարտվի մինչև 2022 թվականի թեկտեմբերին։ Առանձնատուները, որոնց նախագիծի համար օրինակ ծառայեր է Քաշաթաղի աղավնոն, գլան 2-4 սենյակ։ Յուրաքանչյուր առանձնատունը կհատկացվի 1500 քառակուսի մետր դրամերձ հողատարածք։ Գլխավոր ճանապարհի հարևանությամբ կկառուցվի նաև Շուկա մանրամասնեց Դանիելյանը։ Հայաստանի մեջ փետրվարի 13-ին տեղի ունեցած երկրաշարժյան ետք արդեն իսկ հրանցվեր ավելի քան 110 ետ ցնցում։ Արմեն Պրեսի հաղորդման այս մասին մամուլի ասուլիսին ասավ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակներու նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության ԲՈԱԳ-ի դնորենի պաշտոնակատար Սոս Մարկարյանը։ Այս պահին գա ետ ցնցումային սեյսմիկ աշխուժություն, սակայն անոնք կնվազին։ Եղեր են 0.1 մագնիտուդով եւ ավելի թույլ ցնցումներ։ Ընդհանուր առմամբ փետրվարի 13-ին տեղի ունեցած երկրաշարժյան ետք հրանցված ետ ցնցումներ են միայն 2-3-ը սկացվել են Երևանի մեջ, նշեց Մարկարյանը։ Փետրվարի 13-ին տեղական ժամանակով ժամը 15:29-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակներու նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմէ քրանցվել է Երևանի քաղաքեն 8 կիլոմետր հարավ-արևելք օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.7 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկետրոնային կոդին ստորգետնյա ցնցման ուշկնությունը գազմեր է 6-7 բալ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Ամերիկա Միացյալ Նահանգներուն մեղադրել է քյուրդ զինյալներուն աջակցելու համար, ովքեր ըստ Անկարայի 13 արևանկված Թուրքիա մահապատիժի ենթարկել են հյուսիսային Իրաքի մեջ, հավելելով, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու թադաբարտման հայտարարությունը գադագեր, գահաղորդել Reuters-ը։ Նախորդին Թուրքիայի իշխանությունները հայտարարեցին, որ արգելված քյուրդական աշխատավորական գուսակցության զինյալները 13 թուրքի ենթարկել են մահապատիժի, այդ թվում զինվորականներու եւ ոստիկաններու։ Վաշինգտոնը հայտարարել է, որ գթադաբարտե սպանությունները, եթե հաստատվին այն դեղեցությունները, որ քյուրդական աշխատավորական գուսակցությունը պատասխանատու է անոնց համար։ Էրդողանի խոսքով Ամերիկա Միացյալ Նահանգներու հայտարարությունը ցույց կուտավոր անոնք աջակցին ԿԱԳ-ին եւ Սուրիական քյուրդական ուժերուն։ Ամերիկա Միացյալ Նահանգները հրաժարվել է մասնակցելու Սոչիի մեջ Սուրիական հիմնախնդիրի ղեկավարման միջազգային խորհրդաժողովին, թեև հրավիրված էր Ռուսաստանյան կողմը։ Փետրվարի 16-ին այդ մասին լրակրողներուն հայտարարել է Սուրիայի խնդիրով Ռուսաստանի Դաշնության նախագահի հադուկ ներկայացուցիչ Ալեքսանդր Լավրենտևը, կդերեկացնի Արմեն Պրեսը։ Մենք հրավեր ուղարկել ենք նաև մեր ամերիկացի գործընկերներուն խորհրդաժողովին մասնակցելու համար, բայց շփախտապար մեր ժվեցանք։ Ներգայիս ամերիկացիները զբաղված են ներքին գործերով եւ ըստ երևույթին դակավին չեն որոշած սուրիական ուղությամբ ուղեկի ձեսերեան։ Լավրենտևը նաև հայտնել է, որ Ռուսաստանը գարցանակրե իսլամական պետության քնած փչիչներու աշխուժություն Սուրիայի մեջ։ Անոր խոսքով Սուրիայի մեջ գործող ապեկչական գազմագերբություններու հետ համացայնությունները փացարված են։ Անոնց լիակատար ոչնչացման նպատակահովվածությունը կբահբանվի։
Շուշիի քորքերության քարանի հետաքրքիր նմուշները գծուցադրվին Երևանի մեջ։ Արմեն Պրեսի հաղորդմամբ ցուցահանդեսը կփածվի փետրվարի 20-ին Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտին մեջ։ Քորքերի թանգարանի հիմնադիր Վարդան Աստադրյանի անձնական հավաքածուն են։ Շուշիեն հանած են նախորդ տարվա նոյեմբերի 1-ին։ Ցուցադրված նմուշներն ամենահինը 350 տարեկան է։ Հայաստանի ազգային ակադեմիական երգչախումբը եւ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը հանդես կունենան Արցախյան պատերազմի ժամանակ զոհված քաջորդիներու հիշադակին նվիրված բարեկորձական համերգով։ Համերգի հասույթը կդրամատրվի զինծառայողներու ապահովագրության 1000 + հիմնադրամին։ Արմեն Պրեսի հաղորդմամբ համերգային երեկոն, որը կղեկավարե ՀԱԱԵ քաղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Հովհաննես Չեքիջյանը դեղի կունենա փետրվարի 17-ին Արամ Խաչատրյանի համերգասրահին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սաումոս երգչախումբ «Պոստան իմ թերիրը» ստեղծագործությունը։ Եսօրվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։